Ինչպես տեղեկացրել են երեք գործարար Սամվել Ալեքսանյանի կինը նշում էր իր ծննդյան տարեդարձը։ Շողերինային իրենց ինստագրամյան էջերում շնորհավորանքներ են հղել հայկական շոու բիզնեսի մի շարք ներկայացուցիչներ։ Ամենաբարի մարդ, սիրուն մարդ, դրական անձնավորություն։ Ահա այսպես են շնորհավորել գործարարի կնոջը շոու բիզնեսի հայտնի դեմքերը։ Ներկայացնում ենք հայտնիների շնորհավորանքները ձեզ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։